Կլինիկական սրտաբանություն, մատչելի մեկնաբանություն։ Ես Ֆլորա Իոսեբի Մուրադյանն եմ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի ասիստենտ։ Աշխատում եմ Երևանի Բժշկական Կենտրոնի անհետաձգելի սրտաբանության բաժանմունքում։ Այսօրվա թեման սրտային իմպուլսի հաղորդականության խանգարումներն են, որոնք, ինչպես արդեն գիտեք, լինում են լայնակի և երկայնակի, այսօր ես մանրամասնելու եմ ներփորոքային պաշարումները կամ սրտային իմպուլսի հաղորդականության երկայնակի պաշարումները։ Վերհիշենք սրտի հաղորդչական համակարգի անատոմիան, այն սկսվում է սինուսային հանգույցից, որտեղից իմպուլսը միջհանգուցային տրակտով հաղորդվում է ավե հանգույցին, որտեղից էլ հիսի խրձով և նրա ճյուղերով իմպուլսը հաղորդվում է ձախ փորոքի, աջ փորոքի սրտամկանի վրա և տեղի ունենում սրտամկանի կծկումը։ Թեման ավելի խորը և հիմնավոր ընկալելու համար խորհուրդ եմ տալիս վերանայել նախորդ թեմաներից, նախորդ դասերից 9.0 սրտի հաղորդչական համակարգը և 9.6.3 սրտային իմպուլսի հաղորդականության խանգարումները։ Հաղորդչական համակարգով սրտային իմպուլսի նորմալ տարածման դեպքում ստանում ենք նորմալ ՍԳ պատկեր։ Նորմալ ՍԳ նշանակում է սինուսային պեատամիկ, սինուսային ռիթմ, նեղ փորոքային կոմպլեքսներ և սրտի էլեկտրական առանցքի նորմալ դիրքավորում։ Տվյալ ժապավենի վրա ահա տեսնում ենք սինուսային պեատամիկները, տեսնում ենք նաև, որ PQ ինտերվալը երկար չէ, նշանակում է լայնական պաշարում մենք չունենք, տեսնում ենք նեղացած փորոքային QRS կոմպլեքսները և սրտի էլեկտրական առանցքի նորմալ դիրք մոտավորապես 60 աստիճան է տվյալ դեպքում։ Նորմալ ՍԳ-ի համար մենք պետք է ուշադրություն ունենանք փորոքային կոմպլեքսների կազմությունը, այսպես ասեմ, մորֆոլոգիան ստանդարտ արտածումներում, պետք է երկրորդ արտածման մեջ R ատամիկի բարձրությունը մեծ լինի երրորդ արտածման R ատամիկի բարձրությունից, որն էլ պետք է մեծ լինի առաջին արտածման R ատամիկի բարձրությունից։ Կրծքային արտածումներում V3 արտածումը մեր անցողիկ զոնան է, որտեղ R ատամիկը պետք է հավասար լինի S ատամիկին, V4 արտածման մեջ R ատամիկը պետք է լինի ավելի բարձր, ամենաբարձրը ես կասեմ, V5-ը պետք է լինի փոքր V4-ից և V6-ը պետք է փոքր լինի V5-ից։ Այս դեպքում մենք ունենք նորմալ սինուսային ռիթմ։ Փորձեմ ձեզ բացատրել, թե ինչու են կոչվում սրտային աջ և ձախ արտածումներ։ Ես ուզում եմ, որ ձեր մտքում, ձեր աչքի առջև դուք մշտապես ունենաք այս երկու պատկերը. Էնդհոֆենի եռանկյունին, որն արտացոլում է ստանդարտ արտածումները և կրծքային արտածումների այս պատկերը։ Եթե մենք մեխանիկորեն բաժանենք երկրորդ արտածումով բաժանենք սրտամկանը, ապա կտեսնենք, որ նրանից ձախ, նրանից վեր գտնվում են առաջին և ավել արտածումները, որոնք նաև կոչվում են ձախ արտածումներ, որովհետև նրանք արտացոլում են ձախ փորոքից եկող իմպուլսները, իսկ երկրորդ արտածումից վար կամ աջ գտնվում են երրորդ և ավելի արտածումները, որոնք գրանցում են աջ փորոքից եկող էլեկտրական իմպուլսները։ Նույնը դիտարկենք կրծքային արտածումների պարագայում, այստեղ դուք տեսնում եք սրտի լայնական կտրվածքը, աջ փորոքը, միջփորոքային միջնապատը և ձախ փորոքը։ Միջփորոքային միջնապատի համար պատասխանատու է V3 արտածումը, որտեղ R և S ատամիկները հավասար են իրար, դա կոչվում է անցողիկ զոնա, մենք սա արդեն գիտենք, V4, V5 և V6 արտածումները, որոնք գտնվում են V3-ից ձախ, սրանք կոչվում են ձախ արտածումներ, որովհետև նրանք արտացոլում են, ահա, նկարի վրա նույնպես դա շատ լավ երևում է, սրտամկանի ձախ կեսից, ձախ փորոքից եկող իմպուլսները, գործողության պոտենցիալները։ Իսկ V1 և V2 արտածումները, որոնք V3-ից գտնվում են դեպի աջ, նրանք արտացոլում են սրտամկանի աջ կեսից աջ փորոքից եկող էլեկտրական իմպուլսները, պոտենցիալները։ Հետևաբար, աջ արտածումները, դրանք երրորդ, AVF, V1, V2 արտածումներն են, իսկ ձախ արտածումները, դրանք առաջին,
AVL եւ V4, V5, V6 արտացումներն են։ Այստեղ դուք տեսնում եք V4-ը չկա, բայց ես V4-ը համարում եմ ձախ արտացում, որովհետեւ V4-ը իրենից ներկայացնում է սրտամկանի սրտի գագաթը, իսկ գագաթը կազմվում է ձախ փորոքով։ Հետևաբար V4-ը նույնպես արտացոլում է ձախ փորոքից եկող էլեկտրական ինպուլսները։ Հիմա տեսնենք, թե ինչ է տեղի ունենում, երբ պաշարվում է սրտային իմպուլսի անցումը հիսի խրձի աջ ոտիկով։ Իմպուլսը առաջանալով սինուսային հանգույցում տարածվում է ավեհանգույցի վրա, ապա հիսի խրձի ձախ ոտիկով տարածվում է ձախ փորոքի վրա, քանի որ պաշարված է աջ ոտիկը։ Կծկվում է սկզբում ձախ փորոքը, այնուհետև սարկոպլազմատիկ լեմայով իմպուլսը տարածվում է գրգռման ալիքը տարածվում է աջ փորոքի վրա, որը նույնպես ի վերջո կծկվում է։ Բնականաբար այս տարածումը լինում է ավելի դանդաղ, քան նորմայում է։ Հիսի խրձի աջ ոտիկի պաշարման դեպքում սրտային իմպուլսը ծագում է սինուսային հանգույցում, այնուհետև տարածվում է ավեհանգույցի վրա, ապա հիսի խրձի ձախ ոտիկով եւ նրա ճյուղերով տարածվում ձախ փորոքի վրա եւ տեղի ունենում ձախ փորոքի կծկումը։ Աջ փորոքի կծկումը մի փոքր ուշանում է, քանի որ պաշարված է հիսի խրձի աջ ոտիկը եւ աջ փորոքը իմպուլսը ստանում է ոչ բնականոն ճանապարով։ Առաջին հերթին կծկվում է միջփորոքային միջնապատը։ Տեսեք, այստեղ պայմանականորեն դեղին հետագծով միջփորոքային միջնապատը բաժանված է ձախ եւ աջ մասերի։ Միջփորոքային միջնապատի ձախ կեսը սնվում է հիսի խրձի ձախ ոտիկի սեպտալ նյարդաթելերով։ Այդ իսկ պատճառով առաջին հերթին կծկվում է միջփորոքային միջնապատը, և գումարային վեկտորի ուղղությունը լինում է ահա այսպիսին, այն ուղղված է լինում դեպի V1 կրծքային էլեկտրոդը։ Հետևաբար V1 արտացման մեջ մենք ստանում ենք փոքրիկ R ատամիկ։ Քանի որ այս միջփորոքային միջնապատի գումարային վեկտորը հակառակ է ուղղված V6 կրծքային էլեկտրոդին, V6 արտացման մեջ մենք ստանում ենք փոքրիկ բացասական Q ատամիկ։ Իմպուլսը տարածվելով ձախ փորոքի վրա առաջացնում է բավականին մեծ վեկտոր տարածման, քանի որ ձախ փորոքը բավականին զանգվածեղ է։ Այս դեպքում արդեն մեր գումարային վեկտորը ուղված է դեպի կրծքային V6 էլեկտրոդը, հետևաբար մենք այստեղ ստանում ենք բարձր R ատամիկ, իսկ նրա հակառակ V1 կրծքային արտացման մեջ ստանում ենք խորը S ատամիկ։ Այնուհետև գրգռման ալիքը ոչ բնականոն ճանապարհով, իհարկե ոչ հիսի խրձի աջ ոտիկով, քանի որ այն պաշարված է, սարկոպլազմատիկ լեմայի օգնությամբ ձախ փորոքից տարածվում է աջ փորոքի վրա, իսկ միջփորոքային միջնապատի ձախ հատվածից տարածվում է միջփորոքային միջնապատի աջ հատվածի վրա։ Աջ փորոքի կծկման արդյունքում մենք ունենում ենք գումարային վեկտորի ուղղությունը դեպի V1 կրծքային էլեկտրոդը, որի արդյունքում ստանում ենք լրացուցիչ R բարձր R ատամիկ V1 արտացման մեջ, եւ քանի որ հակառակ է ուղղված V6 էլեկտրոդին, V6 արտացման մեջ ստանում ենք խորը S ատամիկ։ Ավարտվում է սրտամկանի կծկումը բազալ հատվածների կծկումով, սրտի բազալ հատվածների կծկումը, որից հետո իհարկե վրա է հասնում վերաբևեռացումը, ռեպոլարիզացիա։ Հիմա ինչպես տեսնում ենք, V1 եւ V6 արտացումները եւ նրանց փորոքային կոմպլեքսները հայելային պատկեր ունեն։ Այսինքն այն պատկերը, ինչ մենք ստանում ենք V1 արտացման մեջ, նրա հակառակը ստանում ենք V6 արտացման մեջ։ Հիսի խրձի աջ ոտիկի լրիվ պաշարման դեպքում կրծքային V1 եւ V2 արտացումներում փորոքային կոմպլեքսը ունենում է ահա այսպիսի տեսք։ Այն երկատված է, լայնացած, հիշեցնում է լատինական M տառը։ Փորոքային կոմպլեքսի տևողությունը մեծ է կամ հավասար 120 միլիվարկյանից,
ձախ արտածումներում, որոնք են առաջին AVL եւ V6-ը, ունենում ենք խորը S ատամիկ եւ հիմնական ատամիկները R եւ T-ն լինում են դիսկորդանտ։ Աջ արտածումները, հիշեցնեմ եք անգամ եւս V1, V2, երրորդ AVF արտածումներն են։ Հետևաբար, խնդրում եմ հիշել, եթե մենք V1, V2 արտածումներում ունենք R ատամիկ, բարձր R ատամիկ, ապա երրորդ եւ AVF արտածումներում նույնպես պետք է ունենանք R ատամիկ։ Իսկ առաջին AVL եւ V6 արտածումներում պետք է ունենանք խորը S ատամիկ։ Սրտի էլեկտրական առանցքը հիսի խրձի աջ մոտիկի պաշարման դեպքում շեղված է դեպի աջ։ Փորձենք տվյալ SG ժապավենի վրա ճանաչել հիսի խրձի աջ մոտիկի լրիվ պաշարումը։ Ռիթմը սինուսային է, մենք տեսնում ենք սինուսային P ատամիկ, կանոնավոր, անմիջապես աչքի են ընկնում V1, V2 արտածումներում բարձր R ատամիկի առկայությունը։ Եթե ուշադիր լինենք, կնկատենք կա փոքրիկ R ատամիկ, այնուհետև փոքրիկ S ատամիկ եւ բարձր R ատամիկ։ Ձախ կրծքային արտածումներում V5, V6 նկատում ենք S ատամիկը եւ մեր միտքը ամրապնդում ենք առաջին AVL արտածումով, որտեղ մենք գտնում ենք լայնացած խորը S ատամիկներ։ Ուրեմն ունենք հիսի խրձի աջ ոտիկի լրիվ պաշարում։ Այստեղ ինչ կասեք։ Այստեղ նույնպես հիսի խրձի աջ ոտիկի պաշարում է, որովհետև ունենք RSR' V1, V2 արտածումներում, R եւ T ատամիկները դիսկորդանտություն, S ատամիկի առկայություն V6 արտածման մեջ, առաջին եւ AVL արտածումներում, եւ սրտի էլեկտրական առանցքը շեղված է աջ։ Առաջին հայացքից թվում է թե P ատամիկ չկա, սակայն եթե ուշադիր նայեք, երկրորդ արտածման մեջ կգտնեք սինուսային P ատամիկը, որը երևում է նաև այստեղ ռիթմոգրամայի վրա։ Պարզապես ռիթմը բավականին բարձր է, հաճախությունը զարկերի բավականին բարձր է, մոտավորապես 150։ Հետևաբար սինուսային տախիկարդիա ունենք։ Հաջորդ էլեկտրասրտագիրը քննարկենք։ Նույնպես աչքի է ընկնում V1, V2 արտածումներում բարձր երկաթված R ատամիկը, R եւ T ատամիկների դիսկորդանտությունը, V6 արտածման մեջ անգամ V5-ում S ատամիկի առկայություն, ունենք S ատամիկի առկայություն առաջին եւ AVL արտածումներում, հստակ է, որ ունենք հիսի խրձի աջ ոտիկի պաշարում։ Կա 1 բայց։ Նկատեցիք ռիթմը։ RR ինտերվալները անկանոն են, տարբեր են իրարից եւ չունենք P ատամիկ։ Այստեղ շողացող արիթմիա է, նախասրտերի ֆիբրիլացիա։ Հիմա անցնենք հիսի խրձի ձախ ոտիկի պաշարմանը։ Բնականաբար սրտային իմպուլսը ծագում է սինուսային հանգույցում, այնուհետև տարածվում AV հանգույցի վրա եւ հիսի խրձի աջ ոտիկով տարածվում աջ փորոքի վրա։ Առաջին հերթին տեղի ունենում աջ փորոքի կծկումը, քանի որ հիսի խրձի ձախ ոտիկը պաշարված է եւ ձախ փորոքը իմպուլսը չի ստանում բնականոն ճանապարով։ Աջ փորոքից գրգռման ալիքը սարկոպլազմատիկ լեմայով շատ ավելի դանդաղ, քան բնականոն ճանապարով տարածվում է ձախ փորոքի վրա։ Այստեղ կա մի նրբություն, միջփորոքային միջնապատի հարցը։ Եթե հիշում եք, միջփորոքային միջնապատի ձախ կեսը ստանում էր նյարդաթելեր հիսի խրձի ձախ ոտիկի սեպտալ ճյուղով, իսկ միջփորոքային միջնապատի աջ կեսը նյարդավորվում է հիսի խրձի աջ ոտիկից։ Ահա սրտային իմպուլսը հիսի խրձի աջ ոտիկով տարածվելով աջ փորոքի վրա եւ միջփորոքային միջնապատի աջ հատվածի վրա առաջացնում է աջ փորոքի կծկում, որը V1 արտածման մեջ գրանցվում է փոքրիկ R ատամիկի ձևով։ Այնուհետև իմպուլսը սարկոպլազմատիկ լեմայով գրգռման ալիքը տարածվում է միջփորոքային միջնապատի ձախ հատվածի վրա եւ ձախ փորոքի վրա։ Իհարկե, ձախ փորոքը ավելի զանգվածեղ է, քան աջ փորոքը, այստեղ իմպուլսի գումարային վեկտորը ուղղված է դեպի կրծքային V6 էլեկտրոդը եւ բնականաբար V5 V6 արտածումներում մենք պետք է ունենանք բարձր R ատամիկ։ Իսկ հակառակ է ուղված այն,
V1 արտացմանը հետևաբար V1 V2 արտացումներում պետք է ունենանք խորը S ատամիկ։ Կծկումը սրտամկանի ավարտվում է բազալ հատվածների կծկումով եւ արդյունքում մենք ունենում ենք հիսի խրձի աջ ոտիկի պաշարմանը հակառակ պատկեր հիսի խրձի ձախ ոտիկի պաշարման դեպքում։ Ուշադրություն, հիսի խրձի ձախ ոտիկի լրիվ պաշարման դեպքում երկատված փորոքային կոմպլեքս RR' ատամիկ ունենում ենք կրծքային V5 V6 արտացումներում։ Կրծքային V1 V2 արտացումներում փորոքային կոմպլեքսը RS տիպի է կամ QS տիպի։ Բնականաբար յուրաքանչյուր կոմպլեքսի տևողությունը մեծ է կամ հավասար 120 միլիվարկյանից, տեսնում ենք այն բավականին լայն է։ Բարձր կամ երկատված R ատամիկ ունենք ձախ արտացումներում առաջին AVL V5 V6, սեպտալ Q ատամիկի բացակայություն կա առաջին AVL V6 արտացումներում, խորը S ատամիկ ունենք երրորդ AVF V1 V2 արտացումներում, այսինքն աջ արտացումներում, եւ ունենք R եւ T ատամիկների դիսկորդանտություն, ինչպես հիսի խրձի աջ ոտիկի պաշարման դեպքում։ Հիմա եկեք փորձենք ճանաչել հիսի խրձի ձախ ոտիկի պաշարումը կյանքից վերցրած այս ժապավենի վրա։ Անմիջապես աչքի են ընկնում լայն կոմպլեքսները։ Բնական է այստեղ հաշվելու դեպքում կտեսնեք, որ տևողությունը QRS կոմպլեքսի 120 միլիվարկյանից ավել է։ Տեսնում ենք V1 V2 արտացումներում QS տիպի փորոքային կոմպլեքսի առկայություն եւ S եւ T հիմնական ատամիկների դիսկորդանտություն։ Կրծքային ձախ արտացումներում V5 V6 տեսնում ենք R ատամիկներ երկատված եւ կրկին T եւ R ատամիկների դիսկորդանտություն, որը նկատում ենք նաեւ առաջին եւ AVL արտացումներում։ Խորը S ատամիկ մենք պետք է ունենայինք երկրորդ, երրորդ AVF արտացումներում հիսի խրձի ձախ ոտիկի պաշարման դեպքում, հիշում ենք, եւ փնտրում ենք իհարկե այստեղ նույնպես ունենք S խորը S ատամիկներ։ Ինչ վերաբերվում է սրտի ռիթմին, P ատամիկ ունենք, հետևաբար ռիթմը սինուսային է, պարզապես հաճախությունն է մի փոքր բարձր, մոտավորապես 100-105 ունենք սինուսային տախիկարդիա։ Մյուս ժապավենը, կրկին աչքի են ընկնում փորոքային լայն կոմպլեքսները, այստեղ ունենք փոքրիկ R ատամիկ, փոքրիկ R ատամիկ V1 V2-ում եւ խորը S ատամիկ T ատամիկի դիսկորդանտությամբ։ Մինչև V5 արտացում, այստեղ V6-ը չունենք, բայց մինչև V5 արտացում այստեղ R ատամիկի աճ չունենք, ամբողջությամբ պահպանվում է փոքր R մեծ S կոմպլեքսը, այստեղ հնարավոր է սրտամկանի տարած ինֆարկտ է հիսի խրձի ձախ ոտիկի լրիվ պաշարում եւ նույնիսկ չի բացառվում անևրիզմայի առկայություն։ Առաջին AVL արտացումներում մենք ունենք երկատված R ատամիկ եւ T ատամիկի դիսկորդանտություն R-ի հետ, որը նույնպես հաստատում է մեր միտքը հիսի խրձի ձախ ոտիկի լրիվ պաշարում, եւ ունենք խորը S ատամիկներ, ահա երկրորդ, երրորդ արտացումներում երկատված դիսկորդանտ T ատամիկի հետ, տվյալ դեպքում սրտի էլեկտրական առանցքը շեղված է դեպի ձախ։ Հիմա դիտարկենք հետևյալ ժապավենը եւ փորձենք գտնել տարբերություն նախորդ ժապավենների հետ։ Այստեղ նույնպես ասեմ, որ հիսի խրձի ձախ ոտիկի պաշարում է, որովհետև մենք ունենք փոքր R խորը S T ատամիկի դիսկորդանտությամբ կոմպլեքսներ V1 V2 արտացումներում, ունենք R ատամիկ դիսկորդանտ T-ի հետ երկատված R ատամիկ V5 արտացման մեջ, նույնը առաջին եւ AVL արտացումներում, եւ ունենք խորը S ատամիկներ նորից դիսկորդանտությամբ T ատամիկի հետ երկրորդ, երրորդ AVF արտացումներում։ Ունենք հիսի խրձի ձախ ոտիկի պաշարում, սա արդեն դուք ճանաչում եք։ Չմոռանաք հետևել սրտի ռիթմին։ RR ինտերվալները, ինչպես տեսնում եք, տարբեր են, նրանց բոլորի տևողությունը տարբեր է։ Սա տեսնելով փնտրում ենք P ատամիկ, որևէ տեղ տեսնում եք P ատամիկ, ես չեմ տեսնում, P ատամիկ չունենք, հետևաբար այստեղ նախասրտերի ֆիբրիլյացիա է։ Նախասրտերի ֆիբրիլյացիա հիսի խրձի ձախ ոտիկի լրիվ պաշարման հետ զուգակցված։
Քանի որ դուք արդեն ճանաչում եք հիսի խրձի աջ և ձախ ոտիկների պաշարումները, տարբերում եք էլեկտրասրտագրական պատկերները, ապա խնդրում եմ փորձեք գտնել տարբերությունը հաջորդ երկու ժապավեններում և գրել այդ մասին մեկնաբանություններում. Սա առաջին ժապավենը և երկրորդը. Խնդրում եմ տարբերությունը գրել մեկնաբանություններում. Շարունակենք. Տեսեք, Holter մոնիտորինգով կարելի է հայտնաբերել սրտային իմպուլսի հաղորդականության դանդաղում հիսի խրձի ձախ ոտիկով տվյալ դեպքում։ Տեսնում ենք սինուսային P ատամիկը և նրան հաջորդող փորոքային նեղ կոմպլեքսը, սա սինուսային կոմպլեքս է։ Այնուհետև P ատամիկները պահպանված են, սակայն փորոքային կոմպլեքսը լայնանում է, R ատամիկը կարելի ասել երկատված է, սա սրտային իմպուլսի հաղորդման դանդաղում է հիսի խրձի ձախ ոտիկով։ Այն կարող է լինել իշեմիայի դրսևորում։ Վերջում տեսեք վերականգնվում է, ունենք այստեղ մեկ էքստրասիստոլա և վերականգնվում է նորից սինուսային ռիթմը նեղացած կոմպլեքսով։ Մեկ անգամ եւս տարբերակենք պաշարված փորոքային կոմպլեքսները նորմալ փորոքային կոմպլեքսներից։ Նորմայում փորոքային կոմպլեքսը V1 արտացման մեջ ունի այսպիսի տեսք, իսկ V6 արտացման մեջ այսպիսի։ V1-ում խորն է S ատամիկը, V6-ում բարձր է R ատամիկը։ Փորոքային կոմպլեքսը նեղ է, մինչև 0.01 վայրկյան տևողության։ Հիսի խրձի աջ ոտիկի պաշարման դեպքում V1 արտացման մեջ փորոքային կոմպլեքսն ունի RSR' տիպի T ատամիկի դիսկորդանտությամբ, M-ձև երկատված, լայնացած, 120 միլիվարկյանից ավել, V6-ում հիսի խրձի աջ ոտիկի պաշարման դեպքում ունենք խորը S ատամիկ, կրկին T ատամիկի հետ դիսկորդանտ, լայնացած, S ատամիկը կարող է լինել նաև երկատված։ Հիսի խրձի ձախ ոտիկի պաշարման դեպքում V1 արտացման մեջ ունենք QS տիպի փորոքային կոմպլեքս, դիսկորդանտ T ատամիկով, լայնացած, 120 միլիվարկյանից ավել, և ունենք V6 արտացման մեջ բարձր R ատամիկ երկատված T ատամիկի դիսկորդանտությամբ։ Եկեք մեկ անգամ եւս համեմատենք հիսի խրձի աջ և ձախ ոտիկների պաշարումներով էլեկտրասրտագրերը։ Ես անընդհատ կրկնում եմ, որովհետև ուզում եմ, որ դուք հստակ ճանաչեք և տարբերակեք պաշարումներով սրտագրերը։ Նրանք այդքան էլ դժվար չէ տարբերել, պարզապես պետք է անընդհատ նայել և որպեսզի աչքը սովորի։ Այստեղ նույնպես աջ ոտիկի պաշարումը, ձախ ոտիկի պաշարումը։ Եթե փորոքային կոմպլեքսի տևողությունը չի գերազանցում 120 միլիվարկյանը, ապա գործ ունենք հիսի խրձի աջ կամ ձախ ճյուղերի մասնակի պաշարումների հետ։ Գործնականում այս մասնակի պաշարումները համընկնում են համապատասխան փորոքների հիպերտրոֆիաների հետ։ Սա ասում եմ այն ուսանողների համար, ովքեր շատ հաճախ հարցնում են, թե ինչպես տարբերակել դրանք։ Այսպես ուրեմն, հիսի խրձի ձախ ոտիկի մասնակի պաշարման նշանները գործնականում համապատասխանում են ձախ փորոքի հիպերտրոֆիայի նշաններին, որոնք են սակալով լայունի չափանիշները։ Առաջին արտացման R ատամիկը մեծ է երկրորդ արտացման R ատամիկից, որն էլ մեծ է երրորդ արտացման R ատամիկից։ Խոսքը վերաբերվում է ստանդարտ արտացումներում։ Երրորդ արտացման S ատամիկը մեծ է երկրորդ արտացման S ատամիկից և մեծ է առաջին արտացման S ատամիկից։ Այս դեպքում, երբ դուք էլեկտրասրտագրական ժապավենը վերցնեք ձեր ձեռքը, անմիջապես կնկատեք R1, S3, մենք այդպես էլ ասում ենք, այսինքն առաջին արտացման մեջ R ատամիկն է մեծ, երրորդ արտացման մեջ S ատամիկն է մեծ։ Լևիսի ինդեքսը իրենց ներկայացնում է առաջին արտացման R ատամիկի բարձրության և երրորդ արտացման S ատամիկի խորության գումարը, որը պետք է մեծ լինի 25 մմ-ից, որպեսզի մենք ասենք, որ գործ ունենք հիսի խրձի ձախ ոտիկի մասնակի պաշարման հետ։ Բացի այդ, V6 արտացման, կրծքային արտացման R ատամիկը ավելի բարձր է, քան
կրծքային V5 արտացման էրատամիկը, որն էլ բարձր է կրծքային V4 արտացման էրատամիկից։ Նորմայում, եթե հիշում եք, V3-ում մեզ մոտ անցողիկ զոնա էր, որտեղ R-ը հավասար էր S-ի, V4-ում գտնվում էր ամենաբարձր R ատամիկը, V5-ում ավելի փոքր, V6-ում ավելի փոքր։ Տվյալ դեպքում, եթե մենք ունենք ձախ փորոքի հիպերտրոֆիա կամ մասնակի պաշարում, ապա V5 արտացման R ատամիկը պետք է մեծ լինի V4 արտացումից, V6 արտացման R ատամիկը պետք է մեծ լինի V5 արտացումից կամ նրան հավասար։ Հակառակը տեղի ունենում կրծքային աճ արտացումներում S ատամիկի հետ կապված, SV1-ը մեծ է SV2-ից, մեծ է SV3-ից։ Եվ ի վերջո Սակալով-Լայոնի ինդեքսը, որը նույնպես խոսում է ձախպորոքի հիպերտրոֆիայի կամ մասնակի պաշարման մասին, ոտիկի, դա V6 արտացման R ատամիկի բարձրության եւ V1 արտացման S ատամիկի խորության գումարն է, որը պետք է մեծ լինի 35 մմ։ Ինչ վերաբերվում է աճ ոտիկի մասնակի պաշարման նշաններին, գործնականում նրանք համապատասխանում են աճ փորոքի հիպերտրոֆիայի նշաններին, որոնք հակառակն են Սակալով-Լայոնի չափանիշներին։ Երրորդ ստանդարտ արտացման R ատամիկը մեծ է երկրորդ արտացման R ատամիկից, որն էլ մեծ է առաջին արտացման R ատամիկից, եւ առաջին S ատամիկը ավելի խորն է, քան երկրորդ S ատամիկը, քան երրորդ արտացման S ատամիկը։ Այսինքն, էլեկտրասրտագիրը նայելիս անմիջապես աչքի է ընկնում S1 R3, այսինքն առաջին արտացման մեջ S ատամիկ ենք նկատում, որը նորմալին պիտի չլինի, երրորդ արտացման մեջ R ատամիկ ենք նկատում բարձր։ V1 կրծքային արտացման R ատամիկը լինում է ավելի բարձր, քան V2-ի R-ը, քան V3-ի R-ը, եւ V6 արտացման S ատամիկը լինում է ավելի խորը, քան V5 արտացման S ատամիկը, քան V4 արտացման S ատամիկը։ Քննարկենք համապատասխան օրինակները։ Առաջին արտացման մեջ անմիջապես աչքի է ընկնում R ատամիկի առկայությունը, երրորդ արտացման մեջ S ատամիկի առկայությունը, R1, S3։ Ատամիկները իհարկե երկատված են, սակայն նրանց լայնությունը կարծես թե 0,1 վայրկյան է կամ 100 մմ, այսինքն չի գերազանցում 120-ը։ Հետևաբար այստեղ ունենք մենք մասնակի պաշարում հիսի խրձի ձախ ոտիկի, որը համապատասխանում է գործնականում ձախ փորոքի հիպերտրոֆիային։ Կրծքային արտացումներին, եթե անդրադառնամ, այստեղ ունենք փոքրիկ RS խորը S տիպի դիսկորդանտությամբ, տեսնում ենք S եւ T ատամիկները դիսկորդանտությամբ V1 V2 արտացումներում, եւ ունենք V5 արտացման մեջ R ատամիկ, բարձր R ատամիկ, V6-ը այստեղ չկա, ու հասկանալի է, որ V6-ում R-ը պետք է լինի ավելի բարձր։ Այստեղ հիսի խրձի ձախ ոտիկի մասնակի պաշարում է, որը գործնականում համապատասխանում է ձախ փորոքի հիպերտրոֆիային։ Հաջորդ օրինակը աչքի են գնում անմիջապես առաջին արտացման մեջ S ատամիկի առկայությունը, որը նորմալին պիտի չլինի, իսկ երրորդում R ատամիկի առկայությունը, S1, R3, հակառակը նախորդ օրինակին, որտեղ R1, S3 էր։ Կրծքային արտացումներում տեսնում ենք բարձր R ատամիկ V1 V2 արտացումներում եւ մի փոքրիկ S ատամիկ ունենք V5 V6 արտացումներում։ Տվյալ դեպքում հիսի խրձի աճ ոտիկի մասնակի պաշարում է կամ աճ փորոքի հիպերտրոֆիայի նշաններ։ Եվ վերջում ուզում եմ անդրադառնալ սրտի երկայնակի պաշարումների պատճառներին։ Հիսի խրձի աճ ոտիկի պաշարում կարող է լինել սրտի կորոնար զարկերակների հիվանդության, թոքային հիպերտենզիայի, թոքային զարկերակի տրոմբոեմբոլիկ բարդությունների դեպքում, հնարավոր է իդիոպաթիկ աճ ոտիկի պաշարում, սրտի աճ հատվածի կատետերիզացիա ընթացքում կարող է զարգանալ հիսի խրձի աճ ոտիկի պաշարում եւ քրոնիկական սրտային անբավարարության դեպքում։ Ձախ ոտիկի լրիվ պաշարումը ավելի բնորոշ է սրտամկանի առաջատարածում սուր ինֆարկտին, կորոնար զարկերակների հիվանդությանը, ձախ փորոքի հիպերտրոֆիային եւ սրտային անբավարարությանը որոշ դեպքերում,
Այն նույնպես, ինչպես աջ ոտիկի պաշարումը, կարող է լինել իդիոպաթիկ, հնարավոր է զարգանա հիսի խրձի ձախ ոտիկի պաշարում, հիպերկալեմիայի և դիգոքսինային ինտոքսիկացիայի դեպքում, և մենք կարող ենք կարդիոգրամայի վրա տեսնել հիսի խրձի ձախ ոտիկի պաշարման պատկեր, եթե ռիթմավար սարքի էլեկտրոդը գտնվում է աջ փորոքում։ Այսքանը, շնորհակալություն։ Հասկանում եմ, որ թեման շատ բարդ էր և երկար, սակայն ես չուզեցա մասնատել, որպեսզի տարբերությունները ակնհայտ լինեն և ձեր աչքի առջև լինի, մեկ դասախոսությամբ կարողանաք բոլորը ամբողջը միասին դիտարկել։ Այս վարթագույն սլայդները վերցված են Strong Medicine սայտից, իդեպ շատ լավն է, կարող եք, ովքեր անգլերեն գիտեն, կարող են օգտվել այս սայտից, և օգտագործված էին այդ սլայդներ, EKG, Pacillo Каждому, Muse Edge-ից, որը ռուսական դպրոցն է, և շատ, ես շատ հավանում եմ։ Շնորհակալություն։